Ահա պատրաստ են եկեղեցի եկ գնալու արդեն։ Ամեն ինչ շատ գեղեցիկ ու սիրով է պատրաստված։ Տաճար Աստու և բնակարան Սուրբ Հոգու քezանից Սուրբ Ավազանով կոչ յղաբորթե գրվելու երկնամոր հորը այսօր քես պատարագել կամեցավ Գառնանարատ եւ Եսի Կակոդուրը եւ աղաչում եմ քեզ Մաքսին ինձ կրկնակի լվացմամբ եւ սրբիր մեղքերից ու արժանի արա մտնել եւ երկրպակել Սուրբ սեղանիt առաջ։ Տերունական աղոթքը ամենատարածված աղոթքն է։ 20 դար շարունակ այն կրկնել են բազմաթիվ սենունդներ։ Աղոթքը կոչվում է Տերունական, քանի որ այն սովորեցրել է Տերը՝ Հիսուս Քրիստոսը։ Ահա քո կազմված է երկնամոր հորնուղված 7 ընտրակներից. Ա. Սուրբ թող լինի անունը քո։ Բ. Քո ཐակավորությունը թող գա։ Գ. Քո կամքը թող լինի երկրի վրա, ինչպես որ երկընքում է։ Դ. Մեր հնապազորյա հացը ծուր մեզ այսօր։ yeah. Ե. Թող մեզ մեր ճարտքերը զը մի տար մեծ փորձության է ֆրկիր մեծ ճարից այս աղօթքը հատացած ապառնակում է քրիստոնեան հիմնական սկզբունքները այն արտահայտում է ագնացանք խոնարհություն հույս հավատ սեր միություն զղջում պատահական չէ որ տերունական աղօթքը անում անվանվել է համառոտ ավետարան հայր մեր որ երկինës էս սուրբ յԵղիցի անուն քո յԵղիցի արքայություն քո յԵղիցին կան քո որպես երկնës եւ երկրի զած մեր հնապազորդ դուրnes այսօր եւ թող մեզ պարտից մեծ որպես եւ մեկ թողունք մեր օծ սպարտապանաց Չարեն, եվ मीत տանից մեզի փորձություն, ալփորքի az մեզի ճարեն, զի քո է արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս։ Ամեն։ Բոլոր կրոնները մարդկանց աղօթքի են կոչում։ Աշխար գալով Հիսուս Քրիստոս ինքը հաճախակի աղօթել է, հերանալով մարդկանցից Լռամ վրա կամ ամային վայրերում Խորհրդության մեջ նա աղոթքի եկաննել եւ ուժի արել իր առաքելությունը միջև վերջ հասցնելու համար։ Արդի ժամանակ ժամանակաշրջանում իհարկե շատերը թաղված լինելով նյութապաշտության հոգեկորձան ճահիճը ճահ, աղոթքի մասին խոսել ննկամ ավելորդ են համարում, սակայն ամենքի համար էլ անխուսափելի օրեն բրայե հասնում մշտի կամ նեղության Իβանութիան կամ փորձության մի պահ, երբ բոլոր դռները գոցվում են եւ կամ মেঘսաթաթախ մեկը հանկարծ գիտակցում է, որ կյանքն իր ոչ գրավչությամբ երազ է։ Ամեն ինչ ունային, իբաց արիալ մտածություն նոր աստված։ Այդ պահերին նույնիսկ աստվածուราծներն իրենց հայացքը ակամա վեր են բարձրացնում, ակնկալելով օկնության փոթած ձեռք։ Կամ հոգու խավարը ծրող լուսաշող ճառագայթ, մարդն իր արարչի հետ հաղորդակցվելու ողջ զգում, Աստծո հետ հաղորդվելու միակ ձևն աղօթքն է։ Իսկական ճշմարիտ աղօթքը աշտամունքի փառաբանության եւ հիացմունքի խոսքն է, երբ համահունչ կապ է ստեղծվում մարդու եւ Աստծո միջեւ հոգին փշրում է նյութեղեն կապանքներն ու սավառնում է աստվածային կատարելության եթերային բարձրունքներում այդպիսի աղօթքը բարձրաթրիչ ողես մայլանկի մի վիճակ է ուր մարդը հաղորդվում է աստվածային զորությանը եւ նրա արջե բացվում են երկնի արխայական դռները սակայն ինչպես են աղօթենք աշխարհիկ բարիկներ խնդրենք, ապա աշխարենք, թե պաշտամունքի խոսք ուղենք առաստմած, ոչ մի աղոթք անպատասխան չի մնա, քանի որ Աստված ներկայ է ամենուր եւ հարաճամ։ Պետք է միայն աստուն դիմել ջերմեռանդությամբ ու համատով։ Տե՛ Աստված Մարտհասեր։ Որդի Մարտհասեր հոր դու ես քես հուսացողների պահապան նորկնականը, քո ողորմությամբ օստեա ոորց պահիր չարից եւ անսայթակ երեւացող եւ աներեւույթնամու որոգայտներից պահպանիր ծառաներից չարաճքից ու չարլեսից սրից եւ երեւացողի եւ աներեւույթի բոլոր հարվածներից ամեն